ամուսնության առաջարկության այդ վիդեոները որ նայում եմ, ասես ներվայնանում եմ, որ արա, որովհետև երևում է, որ աղջիկը գիտեր։ Նե, որ աղջկա աչքերը կապած հանում են դուրս, բայց շատ սիրուն հագնված, սիրուն մեյքափով, մատերը սարքած, ու սենց բացում աչքերը, ամուսնանից մետ, վայ! Յանի չգիտեր։ 60 տարի ընկերություն եք անում, առաջի անգամ աչքերդ կապած տեղ ա տանում։ Явно ամուսնության առաջարկ պիտի լինի, էլի։ Ես հասկացել եմ, երբ որ ես ընկերուհի ունենամ, որտեղ պիտի անեմ ամուսնության առաջարկություն, որ օրիգինալ լինի։ Ես ամուսնության առաջարկություն եմ անելու ազգային ժողովում։ Խփոցու վախտ։ Այն կռվի ժամանակ են որ ալա բանն հանգիստ նստեք տեղներդ, ասից։ Ալա դուք եք մեղավոր, չէ, դուք եք մեղավոր։ Ու այդ ամբոխի մեջից մեկը դուրս է գալիս, ասում, ոչ, այսօրվա մեղավորը Բոնին ա։ Ու իր ընկերուհին։ Այսօրվա մեղավորները նրանք են, որ մենք հավաքվել ենք այստեղ։ Ու ես սենց չոքում եմ, ամուսնության առաջարկ եմ անում։ Մնում ա շշով միամիտ չտան ընկերուս գլխին։ Ազգային ժողովն է, էլի всё-таки կարող։